Տեսնում եք Հայկ Իշխանյանին ու Ստանիսլավ Բուչնևին ձեր ավակի թև կապով։ Տեսնում եք մեկնարկային կազմերը, նախկին ֆուտբոլիստներ։ Ահա եւ Փյունիկի կազմը, Փյունիկը շատ լուրջ շարժառիթ ունի այսօր։ 8-ի գմայի խաղացողները հիմա գտան Գրենիկ Պետրոսյանին, որը իդեպ Փյունիկի ֆուտբոլիստ է, հարված էր ու տարածությունից։ Սյունյանը հետ է փոխանցում, բկման հասցրեց նահանջել եւ վերադասավորվել հերբից, հարված նակում է, որ բկմայի ֆուտբոլիստները շատ աչալուրջ պետք է լինեն։ Շեչերովիչ փոխանցում, հաղթեց Բրունո Նասիմենտոն եւ գնդակին տիրում է Արման Ներսեսյանը։ Այս Արարատի նախկին խաղացողը Սերոժ Թիտիզյանը հավականին խիտային դասավորված ֆուտբոլիստները, Գրենիկ Պետրոսյան հիանալի խաղաց, Գալստյան, Արթուր Սերոպյան գոլ! Ահա Գրենիկ Պետրոսյանը հիասքանչ խաղաց ուղակի Նիկիտա Բարանովին անգործության մատնեց, եւ Արթուր Սերոպյան նկատեց Սերոժ Թիտիզյանին, այնտեղ Գրենիկ Պետրոսյանն է առաջ ընթանում, բայց Փյունիկի երկու պաշտպանները, այս Փյունիկի ֆուտբոլիստները լավ խաղարկեցին գնդակը, Հովանես Հարությունյան, այսօր Էրիկ Վարդանյանի փոխարեն մեկնարկային կազմում է, Ֆիրմինո եւ Արման Ներսեսյան։ Այս հարվածները վտանգավոր չեն, Արման Ներսեսյանը նախորդ խաղերում շատ ավելի մեծ խնդիրներ է ունեցել, շատ ավելի բարդ հարվածների է հանդիպել ու շատ դեպքերում հետ մղել, եզրում էին խաղում, իսկ այսօր երկուսով աչ եզրում են Սերոժ Թիտիզյան, Արթուր Սերոպյան հերվից հարված բա, ձախ եզրում, ձախ կիսաեզրում, Խոսե Կարապալյոն է միացավ Ժունինիոր, փոխանցում կուգանային հրապարակի կենտրոն եւ Ստիոպա Մկրտչյան։ ԲԿՄ-ի կազմում լավագույններից մեկը Արամ Քոչարյան, հերվից հարված Արման Ներսեսյանն է հետ մղում գնդակը, վերջապես Փյունիկի գործողություններում սրություն հայտնվեց եւ այստեղ էլ գնդակը քիչ էր մնում դարպասում հայտնվեց։ Նախ Արամ Քոչարյանի հարվածը, նա հերրու տարածություններից գոլեր տպելու փորձ ունի։ Քաղաքեսի ընթացքում երրորդ անգամ արդեն Փյունիկը ստանդարտ է իրացնում, վտանգավոր է եւ Նիկիտա Բարանով դարպասաձողն է փրկում հիմա ԲԿՄ-ին։ Շատ լավ պահ է կորցնում Եղիշե Մելիքյանի թիմը, Շեչերովիչը կատարեց փոխանցում, այնտեղ կարծես նույնիսկ ԲԿՄ-ի ֆուտբոլիստներից մեկին դիպավ գնդակը, իսկ Բարանովը պիչումից անմիջապես հետո մտել է խաղադաշտ։ Դարպասապահ Գրիգոր Մելիքսեթյան, այս գրոհից հետո Ուգո Ֆիրմինո թիմը պատրաստ է այսպիսի պրեսինգ հաղթահարելու, այսօր էլ երևի թե բոլոր դեպքերում հաջողվել է բանակայինների ճնշումը հաղթահարել դիրքային գրոհների սկզբնական հատվածում, Ֆիրմինո արված գոլ! Երկրորդ տանած մեջ խաղում Ուգո Ֆիրմինոն գոլի հեղինակ է դառնում եւ այս անգամ հավասարեցնում է հաշիվը, 65-րդ րոպեի դրությամբ հաշիվը հավասար է, Փյունիկի փորձերը, Փյունիկի բազմաթիվ գրողները ի վերջո տալիս են իրենց արդյունքը եւ տեսնենք թե ինչպես զարգացավ գրողը, աշխեվում գնդակ ստացավ Անտոն Բրատկովը, Թիտիզյանը նրան ինչպես հարկնե չխանգարեց եւ Կարեն Մուրադյանը, որը քիչ առաջ շատ լավ կասեցրեց մրցակցի գրողը, հիմա պարտվեց Ուգո Ֆիրմինոյի հետ մենապայքարում, ահա շահեց դիրքը Ֆիրմինոն, Մուրադյանից լուրջ դիմադրության չհանդիպեց ու երկրորդ տանած մեջ մրցավեճում նա գոլի հեղինակ է դառնում, եւս գոլերի քանակը հասցրեց 2-ի, Ներսեսյանը սխալվեց դարպասից ելքի ժամանակ եւ Բրունո Նասիմենտոն հարվածեց դրվագուն Բրատկովին, շատ ժամանակ տվեցին գնդակն ընդունելու եւ որոշում կայացնելու համար, Մուսալով շեղ է ստացվում, Մուսալովի արվածը արդեն շատ բացեր են նկատվում ԲԿՄ-ի պաշտպանությունում, ազատ տարածությունով առաջ Պետրոսյան բաց է թողնում գնդակը Գրենիկ Պետրոսյանը, արդեն երևի թե մտքում ծրագրում էր թե ինչպես է շարունակելու գրողը եւ այդ ժամանակ բաց թողեց գնդակը հակագրողը, Փյունիկի չհասավ գնդակին Խոսե Կարապալյոն, շատ վտանգավոր հակագրող հյուրերի կողմից,
Ահա Վարդանյանի առաջ խաղացումը հաշված վարկյանների ընթացքում անցան հակագրուհի Ֆիրմինո քիչ էր մնում գոլային փոխանցում կատարեր։ Եթե գնդակը Օրսնում է գնդակը Խամոյանը, Ֆիրմինո հերվից է արվածում Ֆիրմինոն եւ շեղ ստացվեց։ Այո, շատ վտանգավոր դիրքում գնդակ կորցրեց ԲԿՄ-ն եւ Ֆիրմինոն երկար բարակ չմտածելով մի անգամ Հարությունյան, Էրիկ Վարդանյան եւ արվածը չի ստացվում։ Ինչպիսի վարպետություն ցուցադրեց, հիմա սպասեն կրկնապատկերին շրջանցելու պահը։ Հատկապես ուշադրության է արժանի նախ Հարությունյանի փոխանցումը, ահա թե ինչպես է շրջանցում Կարեն Մուրադյանին գնդակ անցկացրեց նրա գլխավերևով, կում է Տուգանայինը Խոսե Կարաբալյո եւ Կարեն Մուրադյանը կարծես չզոհացրել էր սպառնալիքը, զախ երկու թիմակիցներ։ Արցավարը եւ հիմա Անկյունային եւս մեկ վտանգավոր պահ։ Փյունիկի ամենածածր հասակ ֆուտբոլիստներից մեկը Խոսե Կարաբալյոն հարվածեց։ Գրենիկ Պետրոսյանը հուշում էր թիմակիցներին եւ այդ ժամանակ բաց թողեց իր խաղաց։ Պաշտպանների շրջանում հայտնվել է շատ ավելի փորձառու խաղացող։ Եվ երևի թե վերջին գրոհը հիմնական ժամանակում Փյունիկն է ընթանում առաջ Գարեգինյան, Լեյտե, Սալով։ Շատ լավ փոխանցում Մովսեսյանից Մուսալով, գոլ! Փյունիկը ավելացված ժամանակի վերջին վարկյաններին հաղթանակ է կորզում եւ դուբլ է ձևակերպում Հուգո Ֆիրմինո, Փյունիկի նոր գոլահարը, վերջին երկու խաղում արդեն 3 գոլ։ Շատ օրինակելի դիրքային գրով կազմակերպեց հիմա Փյունիկը, տեսեք Մուսալովի փոխանցումը Մովսեսյանին, սպասեց միջև արագացում ձեռնարկի, Մուսալովը նետվեց առաջ, Մարտին Գրիգորյանը չհասավ նրա հետևից ու Հուգո Ֆիրմինոն արդեն Տուգանային հրապարակում ձերբազատվելով պաշտպանների հսկողությունից դարձավ գոլի հեղինակ։ Մի պահ կարծես գոնությունը կորցրեց Մարտին Գրիգորյանը ու չհասցրեց խանգարել Մուսալովին, կենտրոնական պաշտպանների համար արդեն դժվար էր վնասազերծելը Փյունիկի հարձակվողին եւ ահա այսպես կարծես կրկնվեց Ուրարտուի հետ հանդիպման սցենարը։ ԲԿՄ-ն հաղթում էր 1-0 հաշվով, բայց ընդմիջումից հետո 2 գոլ բաց թողեց ու պարտվեց, միայն թե այս անգամ երկրորդ գոլը եղավ ամենավերջում։ Եվ այսպես Փյունիկը 4 տարվա դաթարից հետո վերջապես հաղթահարում է Հայաստանի գավաթի խաղարկության առաջին փուլի արգելքը։ Փյունիկը կխաղա 4-րդ եզրափակիչում